Ինչու են ուրարտական որմնանկարները յուրահատուկ։ Արարատի թագավորության արվեստի, կրոնի, պատկերագրության ուսումնասիրության համար կարևոր սկզբնաղբյուր են հանդիսանում որմնանկարները։ Դրանց մեծամասնությունը հայտնաբերվել են Էրեբունի և Ալթն Թեփե հնավայրերից։ Որմնանկարներում առկա են ինչպես կրոնական, այնպես էլ աշխարհիկ բնույթի տեսարաններ։ Գույներից առավել հաճախ կիրառվել են կապույտը, կարմիրը, սևը, սպիտակը։ Որմնանկարները հարդարել են ինչպես կրոնական, այնպես էլ աշխարհիկ տարբեր կառույցների պատերը և մատնանշել վերնախավի բարձր ճաշակը։ Վերջերս գանձագողերի իրականացրած գործողությունների հետևանքով ուրարտական որմնանկարների շքեղ օրինակներ են բացվել Վանի տարածաշրջանում գտնվող Գարիբին Թեփե հնավայրի տարածքում։ Որմնանկարները կարևոր սկզբնաղբյուր են նաև Արարատի թագավորությունում հանդերձանքի, դրանց տեսակների և երանգների մասին պատկերացում կազմելու համար։ Նախագծի գլխավոր գործընկեր Ակբաբանկ։